ուզում ես անվճար մտնել Երևանի 10 ակումբներ եւ լիարժեք լիցքաթափվել, Ձեռքբեր Անելիկ Բանկի եւ Boom Ամսագրի համատեղ Boom Energy Visa Plastic Card. Շանթի եթերում ինչպես եք, ծափերի տեսքով պատասխանեք։ Շատ լավ, շատ ուրախ եմ, ես հուսով եմ տրամադրությունը կբազմապատկվի, երբ որ ես արդեն նշեմ մեր սիրած հյուրերի անունները։ Հասմիկ Կարապետյան, Հասիկո ջան, միկրոֆոնը։ Ինձ թվում է ես 100 տարեկան էլ դառնամ, ինձ Հասիկո են ասելու։ 200 տարուց, հա՞։ Երեք կարիք տղա, միշտ երիտասարդ, միշտ սիրուն, միշտ շատ հարազատ, միշտ մեր քուր Հասմիկ Կարապետյանը։ Մենք էլ շատ ենք սիրում Հասմիկ ջան։ Գիտես, մարդկայինը մի կողմ դրած, որ դու մեծատարով մարդ ես, մենակ որ դու քո արվեստին անդավաճան ես մնացել, դու քո ոճին անդավաճան, այդ մենակ արդեն իրոք շատ մեծ հարգանքի է արժանանում կոնկրետ իմ կողմից, որտեվ դու ոնց որ ասում են չնկար փողի հետևից, ինչքան էլ որ քո ջրի ու լույսի գազի մարդ ընկել են քո հետևից, բայց իդեպ կցանկանայի նշել, որ ես էսպիսին եմ, այդ ասեմ, որ իր լուման չէ, մեծ էսպես ամակն ունի Արտուր Գրիգորիչը։ Եվ գիտե որ կապը գալիս էր Արտուր Գրիգորիչը, բարի երեկո։ Նա մեզ այդպես է դաստիարակել, իհարկե ոչ բոլորին հաջողվեց այդպիսին մնալ եւ սկզբունքներին չդավաճանել, բայց չգիտես ինչու ես անում եմ այն, ինչ անկեղծ է։ Ես միշտ ասում եմ, ես երգչուհի չեմ, ես ուղակի մարդ եմ, ով իր երգերով կիսվում է հանդիսատեսի հետ։ Լավ ես անում, ասում եմ։ Ինչքան բան։ Իրոք լավ ես։ Մի դաթարի, որովհետեւ կոնկրետ դու քո ոճը ունիկալ ես, այդ բոլորը զգիտեն։ Ունիկալ եմ շատ։ Շուկացուն այստեղ ես, Հասմիկ Կարապետյան։ Հաջորդ մեր հյուրերին եմ ուզում ներկայացնել Cars Club KTM, ձեր ծափարությունները։ Էդգար Այվազյան, վաճառքի գծով մենեջեր։ Աստի Ավակյան, PR մենեջեր։ Գորգի Գովյաշվիլի, ադմինիստրատոր։ Խնդրում եմ մեզ մի քանի բառով ասեք, թե ինչի մասին է Cars Club KTM-ը։ Դե կարծում եմ հենց անվանման մեջ արդեն շատ բան է ասվում, բայց ավելի մանրամասնեմ, հա, անդրադառնամ պատմությանը, հենց սկզբից 2011 թվականի մարտի 11-ին սկսել է գործել կայքը, եւ նպատակ ունի առաջնահերթը, հա, նպատակը, որպիսի բոլոր այն անձիկ, ովքեր որ հետաքրքրված են ավտոմեքենաներով, ովքեր որ վարում են ավտոմեքենաներ, շատ հեշտությամբ կարող են մուտ գործել կայք եւ ուսումնասիրել այնտեղ տեղադրված բոլոր ավտոպայեստամասերի տեսականին։ Այսինքն ես կարող եմ ասել, որ դուք վաճառում եք նոր եւ օգտագործված մեքենաներ, նոր եւ օգտագործված ավտոպայեստամասեր, ինչպես նաեւ անսարք մեքենաներ։ Գիտեք ինչպես, ոչ թե մենք ենք վաճառում, այլ մենք կամուրջ ենք հանդիսանում վաճառողի եւ գնորդի միջեւ, եւ նշեմ, որ կարեւոր փաստ է, որ մենք միջնորդ չենք հանդիսանում, այսինքն որևիցե միջնորդավճար կամ ինչ-որ տոկոսադրույք եւ այլն, հա, նման բան մեզ մոտ չկա, ուղղակի կապող օղակ ենք վաճառողի եւ գնորդի միջեւ։ Հայտարարությունները, մի խոսքով կարող են մարդիկ մտնել, տեղադրել իրենց հայտարարությունը, ես ունեմ, ասենք, փչացած մեքենա, ես այն վաճառում եմ։ Այո։ Իսկ ճիշտ է, որ հիմնականում փչացած մեքենաները ծերեթելից են բերում ձեր մոտ։
Հնարավոր է, չեմ կարող։ Նաև ուղղակի մանրամասնեմ, հա, ինչ վերաբերում է, որ նշեցի, ես կարող եմ, ասեմ, որ ոչ միայն ֆիզիկական անձանց հետ ենք համագործակցում, այլ նաև իրավաբանական։ Տվյալ պահին թվով 17-ն են նման կազմակերպությունները, և նշեմ, որ բազմազան է մեզ մոտ տեսականին, կոնկրետ ավտո կոնկրետ, եթե բոլորը կարող են մտնել եւ տեղադրել այդ հայտարարություն, դա նշանակում է, որ բազմազան են, ամեն տեսակի բան կարող են մտնել։ Այո, շատ հեշտացված է այդ ամենը, ոչ մի բարդ բան չկա, յուրաքանչյուր ոք ինքնուրույն կարող է օգտվել, գրանցվել կայքում։ Իսկ եղել է դեպքեր, որ ինչ-որ մեկը ուզեցել է փչացած մեքենա առնի, խաբել աշխատողն է ծախել։ Չէ։ Չէ, էլ։ Չեն։ Իսկ եթե ես ուզեմ, ասենք, աշխատել ձեր մոտ, կա տենց արագացված դալալի դասընթացներ, կա։ Կա։ Եղավ, շնորհակալություն, իսկ ինչ-որ կոնտակտեր կարող եք ասել։ Այո, բացի նայած, որ կարող են հենց Cars Club GTM-ում մտնել։ Կայքը, նաև նշեմ, որ մենք բոլորին, հա, բոլորին, եւ վաճառողներին, եւ գնորդներին անհատական մոտեցում է մեզ մոտ, եւ բոլորին արձագանքում ենք, տրամադրվում է նաեւ անվճար խորհրդատվություն, եւ նշեմ, որ կապ կարող եք հաստատել նաեւ հեռախոսահամարով 096 22 77 30 բջջային համարն է, եւ քաղաքայինը 060 505 556։ Եղավ, շնորհակալություն, ծափար մենք մեր հյուրերին, շնորհակալություն, որ այսօր մեր հյուրն եք, և այսպես անցնում ենք առաջ, մուլտիվիտամիններ, Տիկո Մհեր և Արմու։ Բարի եկո, բարի եկո, բարի եկո, շատ ուրախ ենք, որ այսօր գտնում եք վիտամինակումբում։ Դե ինչ, մենք սկսենք մեր մուլտիների շարքը, և այսպես առաջին մուլտին պատկերացրեք դեպք փողոցում։ Այսիշ լավ շորա, աղբեր ջան, շորը դվորդ է, իցս առետ, դուրս բեսամ տեկավ։ Լավնը։ Հա շատ լավնը, ես էր կուզեմ։ Դիմացի խանութից։ Մի հատ կտաս փորձեմ տենամ սազում է, եթե սազում է, ես է գնամ առնեմ։ Դամ, աղբերս։ Փորձեմ տենամ սազում, ա։ Արի պահեմ հակի, աղբերս։ Հեն ոնց հա, սազում, ա։ Հա, սազում, ա, լավ, ա։ Աբեր էտ շալվար իմա սազում, անգեր։ Հաջորդ մուլտին պատկերացրեք դեպք փողոցում։ Աղբեր ջան, փող դու էրի, 100 դրամ փող դու էլի, 100 դրամ էլի։ Պարզ 5000 դրամը գնա էլի։ Վայ քո ցավը տանեմ, աղբեր ջան, սայնց հետո իմացի դու մի հատ թակավոր աղբեր ունես, ով միշտ քո կողքը կանգնած, աղբեր ջան, ինչ անես քո հետ, ուր գնաս քո հետ, ավտոյի տակ մարդ գցես, քո տեղը գնամ նստեմ, մեկին խփես, քո տեղը գնամ նստեմ, ինչ անես քո հետ, համամիտը մեռնեմ քեզ, միշտ կողքը տեմ քո արասասներին, համամիտը մեռնեմ։ Երես է սառնում արդեն, արա։ Հա բա ճիշտ ասում, երես է սառնում արդեն, արա, ինչ մի չամալվում է։ Հաջորդ մուտին պատկերացրեք պահլևանը։ Հոպ, հոպ, հա, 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 հաջորդ մուտի վիտամինը պատկերացրեք իրավիճակ հեռավոր գյուղերից մեկում։ Հրը, շտ, հա, հայ բժաջան, հա։ Դե արես խուլ գյուղը քթի դրան։ Սով ես չոբանը։ Հեյ, ապեր։ Ապո։ Հենց մի հատ գազ։ Աս ապո։ Ինչ ճիշտ հասկացի էլի, ընկերներս, ընկերներս խորհուրդ են տվել, որ գա մեզ գյուղ, ասում են, ես գյուղում մի հատ ալվարդ կա, շատ սիրուն աղջիկ, ասում են, տանեմ այդ ժամանակ հասկացնեմ, էլի, կասես որտե ապրում այդ ալվարդը։ Ալվարդը։ Հա։ Ահ։ Նշանացնեիր։ Չէ, ալվարդն եմ։ Շնորհակալություն տղաներին, իսկ հիմա պատկերացեք հիվանդը բժիշկի մոտ։ Դիմավորեք Վաչե և Արամեն Պետրի։ You better watch me.
Ես ասում եմ, ուղի ժամանակ է, որպեսզի մենք դիմավորենք մեր հաջորդ հիվանդին։ Հաջորդը, եկեք, արի նստի տղա ջան։ Բարև ձեզ։ Բարև տղա ջան, նստիր։ Հիշեցնեմ, որ ես ունեմ բժշկական ապահովագրություն, ու դուք ինձ պետք է ոտից գլուխ ստուգեք, ու ամենակարևորը անվճար։ Տղա ջան, ես քեզ ուզում եմ նախ հիշեցնել, որ քո բախտը շատ բերել է, որովհետև այսօր հերթապահում է Հայաստանի Հանրապետության բժշկական գիտությունների թեկնածու, դոկտոր պրոֆեսոր Կարլեն Անդրոնիկիչեվիչեվիչեվիչը։ Որս ես ինչով եք գանգատում, ձետքը դավայցի, մի անգամից սկսենք։ Ինչ պրոբլեմներ կան, եթե կան պրոբլեմներ, կարող եք դիմել ինձ։ Եվ ինչպես պրոֆեսորն է սիրում ասել, մենք միանգամից քեզ պետք է պատվաստենք, տղա ջան, պատվաստենք բժշկ։ Լիվիչկա պաշլա, լիվիչկա պաշլա, օփոչկի։ Ինչի դեմ, անվճար է, չէ՞։ Անվճար, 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 ոթ վիանեչկա վիդնա, վիանեչկա վիդնա, օփոնկի։ Պարում եք սենց 5 րոպե, 5 րոպեից հետո արդեն մնացած արդեն։ Ինչի դեմ պատվաստեցի։ Ուրեմն բալիկ, ասեմ, ինչի դեմ պատրաստեցի, ուրեմն պատվաստել եմ հիմնական գիտես ինչի համար, ուրեմն այդ վակցինչքան գնում է հիպոթալամո հիպոֆիզար համակարգ քո ուղեղի։ Ու այդ ուղեղը, ոնց այդ իզվիլինաները որ կան ուղեղի վրա, այդ մարչին կաները։ Ինքը ասես ուղեղը դոն արում, ասես լղկացնում է։ Այ կա բասկանը, ուսս կլորացնում, փայլացնում է քո ուղեղը, մի խոսքով բաբա։ Ձախերը վերանում են դառնում ասես ֆտայի նման, էլի հասկացա։ Դուք ո՞նց եք ասացել։ Այս անվճար սրսկման համար դու պետքա վճարես 30,000 դրամ, բաղաջան։ Հա, վերցրեք։ Ոնց որ արդեն ազդում ա վակցինը, հա։ Դե շալվարը թանի, տղա ջան, սրսկում ենք։ Շալվարը թանի։ Չէ, սրսկում ենք։ Դավայ, դավայ, դավայ։ Թանի շալվար։ Ամաչում եմ, հա։ Դավայ, դավայ, դավայ։ Մենք դու բժիշկներ ենք, մի հատ թանի շալվարը տղա ջան։ Ամաչում եմ, բայց։ Իչացրու՞ն է շալվարը։ Տղա ջան, մենք բժիշկներ ենք, այտես բաներ ենք, դե իչացրու՞ շալվարը։ Բալես, սենց մելքի բաների համար չեն ամաչում։ Պրոֆեսոր ջան, մի հատ խնդրում եմ բան արեք, թրեք ասեղը բերեք, սրսկենք։ Հեսա, հեսա բերեմ։ Հեսա պրոֆեսորը քեզ սրսկի։ Սրսկի։ Ահա, ես բայց։ Թևիցը սրսկեց։ Բայց ինչի՞ շալվանս իջացնել տվեցիք։ Իե։ Որ քեզ ավելի ազատ զգաս, բեյբ։ Ինչ բեյբ։ Իե։ Բոլես, նստի, հիմա գիտես մենք ինչ ենք անում, հիմա մի հատ ուրիշ տեստ ենք անում, այդ տեստը շատ հետաքրքիր բան է։ Ուրեմն աջ ոտքդ փորձու բարձրացրի դնես գլխիդ հետևը, հա՞, մետ։ Դավայ։ Միանգամից աջ ոտքը դիր մեջքիդ հետևը։ Չեմ կարա։ Это воспаление. Давайте надо закинуть. Это вас, ուրեմն քո ուիրագիկնա բորբոք, տղա ջան, դու նա ինչ եմ խորտալի բարձրանում ես երրորդ հարկ մեր անունից դիմես Վազգեն Արամիչին, Վազգեն Արամիչը կվիրահատի քեզ հենց այսօր։ Դե լավ, դե դուք էլ բոլոր կլիենտներին ուղարկում եք ձեր մոտ Վազգեն Արամիչ, դա ինչ չի լինի։ Դե ինչ անեմ, դոկտոր ջան, լավ, լավ, ես հիմա պետքա բան անեմ, քո լյարդը լսեմ, տղա ջան։ Լյարդը։ Ասում լյարդը, բանը, թոփերը, ասում թոքերը, թոքերը պիտի լսեմ, տղա ջան, ես քո մի հատ այդ բժիշկ դրեյ, բժիշկ դրեյ նաուշնիկները տվեք։ Ահա, հլը։ Ահա։ Էս ինչ է կատարվում, տղա ջան, էս ինչ ծխած թոքերը։ Այ, էս ինչ ծխած թոքերը։ Հա, բայց ես չեմ ծխում։ Կարողա թոքերը դեն ծխում։ Կարողա թոքերը քեզից թաքուն ծխմեն, հələ բաց վերանդ։ Չեք ամաճում, այ։ Չեք ամաճում, այ։ Ես ընդառաջ չեմ հասկանում։ Որը թոքերը գիտեն, որ քո թոքերը ծխում են, հələ էս ինչ է կատարվում։ Քշի տեղը դրե, դու քեզից բժիշկներ եք։ Նստի տեղը։ Ինստիլը տեղը թե չէ մոմիկներ կնշանակի մի շաբաթվա մի անգամից։ Կակայե մալաջոր փաշլար, ես ինչ արա։ Տղա ջան։ Ինչ ուզում եք նշանակեք, ես գնում եմ գլխավորին բողոքեմ։ Ինստի տեղը թե չէ ֆանարիկ կնշանակեմ, դու քեզ լյուստրա կնշանակեմ։ Գնում եմ գլխավորին բողոքեմ, դե նստի մի հատ, նստի հլը, թե չէ սա պիպետք ենք գցենք ջեբդ բռնել կտանք, հանգիստ նստի տեղը։ Դու ավելի լավ մի հատ շակերեմ։ Հա, պրոֆեսոր ջան, մի հատ թրեք ասեղը բերեք, մի հատ ես իր շակ պիտի բանը ստուգենք, ես արում վերցնենք, պրոֆեսոր ջան։ Մատիկը դու բանես, ես մատիկը չի ցավում, ընդհանրապես չի ցավում։ Մի հատ շակերը պետք է ստուգենք։ Ահա, նորմալ ամեջ։ Խնդրեմ, մեկ։ Խնդրեմ։ Տղա ջան, ես ի՞նչ բարձր է շաքարդ։
Էսին շատ շաքար, էսին շատ է շաքարը, լսիլը դու մի բզբզա, լսիլը ինձ դու մի բզբզա, էս որ իմանան էսքան շատ շաքար ես բերե Հայաստան գլուխըդ կուտեն, դու քեզ խելով կայի, միատ դոկտոր ջան, պրոֆեսոր ջան, միատ ուխը գորլնոս, էլի, ախ ցավալի, միատ ցավալու դեմ սրսկեմ, ախ միատ սրսկելու դեմ սրսկեմ, Հերիկա, գոնց Հերիկա, հլը մի վարկյան, միատ գիտական ջան, միատ ակազնես, ինչ ա եղը, ստեղ խցանում ա, դոկտոր, здесь пробка, здесь пробка, нужен штопор, нужен штопор, спасай, ара, я забыл, ара, штопор, թողնեմ տունը, штопор, штопор, արի գիտես ինչ անենք, արի դանակով սխմենք пробկեն ընկնի ներս, էլի դա չես զգում, ոնց դա չի ծավա, ընդհանրապես չի ծավա, բալես, մի հատ նա ինձ, ընդհանրապես չի ծավա, դանակով պրոստը ականջիդ մեջ пробկա է մտցում, հա, հավատում եմ, հա, լսում ես, լսում ես, լսում ես, միջնապատնացու, ինձ թվում ա միջնապատնացու, ինչ անենք, եկեք միջնապատը փոխենք պոչկայի քարերով, պոչկի քարերով ուշադիր նայ ինձ բալես, ահա կամաց շարի, շատ լավ, շատ լավ, ո՞նց ես, լավ, միատ միատ եթե կարելի է ես միատ էլ ստուգեմ, էլի միատ տեսնեմ շնչառությունը ո՞նց է, որովհետև այսքան օպերացիա արեցինք, всё-таки միատ շնչառությունը պետք է ստուգել, վեր բալես, շնչի շնչի Միշնչի, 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 չի շնչում, չի շնչում, իվան դե չի շնչում, Ա հիմա էլ վաբշե չի շնչի ինձ թվում, ի՞նչ անենք, ի՞նչ անենք, պրոֆեսոր, միրոպե մի խառնվի, մի խառնվի, մի խառնվի, մի խառնվի, ես պրոֆեսոր, միրոպե սպասի, զանգելա պետք, ուր պրոֆեսոր, մեծ սկորի համար նսա, սկորի համարը 1-0-ի է ցանկ, ապե չնա չեք, չնա քանի շուտ, դավայ, հարա ինչեվ մյուս համարին անցնելը կարճ ինֆորմացիա մեր գործընկերոջ մասին։ Fastnet-ն առաջարկում է կատարել միջազգային հեռախոսազանգեր մատչելի գներով օգտագործելով իր քարտերի բազմազանությունը։ Օրինակ զանգարեք ԱՄՆ ընդամենը 3.9 դրամով օգտագործելով Happy Day քարտը, Եվրոպա զանգարեք 5 դրամով օգտագործելով Pronto քարտը, իսկ Ռուսաստանի համար Շահավետը օգտագործել Rustel քարտը սկսած 8 դրամ 1 ռոպեի դիմաց սակագնով։ Շարունակվում է նաև 10+1 ակցիան, ներկայացրեք 10 օգտագործված քարտ և ստացեք 1-ը անվճար։ Շնորհակալություն մեր գործընկերոջը, ես քարտերը կտամ մեր հյուրերին, ծձեզ, կող տվեք, իսկ ուրումա կլինի մի բան, հազ ջան, ասք ես, սա էլ որ խնդրեմ կփոխանցեք, շնորհակալություն։ Շնորհակալություն Չարենցին, հաջորդ համարը պատկերացրեք խաղմասում, դիմավորեք մհեր և գոր։ Դու եկել ես բաժին, մենք ես կտանք հարցեր, մենք ես ցույց կտանք նկարներ, դու մաքսիմում դրանց պետք է ճիշտ պատասխանես, որ իմանանք ովքեր են այդ հանցագործները, պարզա տղա ջան, պարզա, ա տեր, դե հիմա ասա ինչ ա եղե, ոնց ա եղե, երբ ա եղե, խի ա եղե, դե հիմա բանը էլ ա էլի, հիմա ինչ եղավ, ասա ինչ ա եղե, ոնց ա եղե, Բարո ոստիկան, հարցակվել են վրես։ Հարցակվել են վրետ, ինքն է եղել։ Չէ, հովա շեղը, մարդ ա եղել ու մենակ չէր։ Մենակ չէր, սրանք են եղել։ Չէ, ասում եմ մարդ ա եղել։ Մարդը հարցակվե, Մեսին ա եղել։ Ոնց կարա Մեսին հարցակվին վրա, համի ասում եմ մենակ չէ, շատով էին։ Սրանք են եղել։ Ոնց կարա Բարսելոնայի թիմը Հովազի հետ հարցակվի ինվրա, ես ինչ Հովազա։ Ես չեմ հասկանում, խես դու Հովազին բացառում, ինքը լուրջ մարդասպան ա։ Չէ, ասում մարդ ա եղել։ Դե հիմա ասա, ո՞նց են քո վրա հարցակվել, ի՞նչ են արել, պատմիր տղա ջան, կիսվիր։ Բակում կանգնած էի, մեկ եկավ բոքսով խփեց։ Բոքսով խփեց, ինքն ա խփել։ Ոնց կարա Թայսոնը ինձ խփի, համը ինքը սպիտակամորթ էր։ Ինքն ա եղել։ Բաքսյոր չէր ինքը։ Բաքսյոր չէր, ավչարկա էր։ Ասում եմ կենթանի չի։ Սատկած էր։
Ձերը կարնում, ոնց կարա սատկաց ավճարկեն հարցակին վրա, ասում եմ մարդ է եղել։ Տղաջան, դե կարևոր բաներ ասա, որ գործին օգնի, տղաջան, ոնց տարան, ինչ արեցին, տղաջան, Բոքսով խփեց, ուշադ հավեցի, խցկեցին ավտոն, դες խցկված տարան։ Խցկված տարան։ Հա։ Սրանով են տարը։ Խցկված նկատի ունեմ բագաժնիկի մեջ խցկված։ Էս բագաժնիկն է եղել։ Բագաժնիկի մեջ մութ է, ինչ իմանամ ինչ բագաժնիկ է։ Մութ, էս մութն է եղել։ Ձերը կարը ոնց էս մութն է եղել։ Բա ինչ տղա ջան, մի հատ բնութ հագրի, մի հատ այդ տղուն ասա, մի հատ տեսնենք ոնց է եղել դեմքը բան։ Իմիջելոս դրանցից մեկը կյաշ մազերով էր։ Կյաշ, ինքն է եղել։ Քաչալը էս տղեն։ Որ մազերը երկարի կյաշ կլինի տղա ջան։ Չէ, նկատ ունեմ երկար մազերով կյաշ է։ Ինքն է եղել։ Ոնց կարա Վերա Բրեժնևան հարցակվի իմ վրա, այնտեղի համ տղա էր, համ էլ չէր երգում։ Չէր երգում, ինքն է եղել։ Հայկ Կասպարովը երկի չա ու սև մազերով է, երևում է։ Մա դեմքին ուշադրություն դա ասա, կարող է ինքն է եղել։ Դեմքը չեմ հիշում, մասկով էր, ոնց իմանամ։ Մասկով էր ինքն էր։ Նկատ ունեմ գողի մասկով էր։ Տղա ջան, ինչ ու իրանք ինձ նստացրել էին աթոռի վրա, հարցեր էին տալիս։ Հարցեր էին տալիս, ինքներ հարցեր տալիս։ Ավետ Բարսեղյանը ոնց կարա լինի, հա Միջելոս այդ հարցեր տալու ժամանակ կապել էին ու մեկը տանջում էր ինձ։ Ինչով էր տանջում։ Դս շիպցիով տանջում էին, ասում փողերը տուր է։ Շիպցի ալիքն է եղել։ Ես մարդը դերասանա ոնց կարա լինի, կինո չա։ Քանի օքով են եղել, տղա ջան։ Այդ հա Միջելոս 3 հոգով են այդ սենյակում, իրանք 3 հոգով են։ 3? Հա, 3 հոգով։ Սրանցից ո՞ր 3-ն է եղել։ Ձերը կարնում, ասում 3 հոգով են եղել։ Մեկի վրայից ասեն շան հոտ էր գալիս։ Շան հոտ էր գալիս, սրա վրից էր գալիս։ Ոնց կարա լամա ջան հարցակվի ին վրա։ Հում ժամանակ կարա տղա ջան։ Իրանցից մեկն էլ լավ ջան ուներ, թույն ջան ուներ։ Թույն ջան ուներ, ինքն է եղել։ Նկատի ունեմ պարապած լավ ջան ուներ։ Պարապած ինքն է եղել։ Տղա է եղել, պարոն ոստիկան։ Պրինցիպի էս էլ է տղա, տղա ջան։ Չէ, այն իրանցից մեկն է ջղայներ ու սպիտակ շորերով, սև սպիտակ շորերով էր։ Ինքն է եղել։ Չէ, էսի ռեպեր ֆիքսն է, ասում սև սպիտակ շորերով։ Ինքն է եղել։ Չեք հասկանում, ասում սև սպիտակ շորերով, Միջելոս իրանցից մեկն է երկար մորուք ուներ, երևի ռոքեր էր, ինչ է։ Մորուք ուներ, ինքն է եղել։ Ես մարդը Դաստայևսկին է, ոնց կարա ինքը եղած լինի։ Խի։ Ես 1881 թվին եմ մահացել Դաստայևսկին։ Խի քո վրա երբ էին հարցակվել։ Մի քանի օր առաջ են ին վրա հարցակվել։ Տղա ջան, չեմ հասկանում, օգնող բաներ չես կարում ասել։ Մեկ հիշեցի, մեկի քիթն է, այս քիթ էր, հենց։ Այս քիթ էր։ Հա։ Ինքն է եղել։ Էդ ձերը կառնում, չեմ հասկանում։ Տղա ջան, մետ սկզբից ասա ոնց է եղել, ինչ աղե։ Միինչև այդ հարցակվելը իրանք երկար ժամանակ ինձ զզվացնում էին, ամենուր զզվացնում էին։ Զզվացնում էին։ Հա։ Էս բրդե կալենդարն է եղել։ Թագմագեն արել։ Չեմ ասում Facebook-ում էին զզվացնում, զանգում զզվացնում էին, ասում էին ուրա փողերը։ Ու այդ դանջելու ժամանակը իրանցից մեկը խեղդում էր։ Խեղդում էր, ինքնա խեղդել։ Նկատ ունեմ ձեռներով էր խեղդում։ Ձեռներով ինքնա խեղդել։ Ձերը կարում, չեմ հասկանում։ Աբլիկ։ Էս էլի Գրիգորյանի ֆորմենը սակել արա։ Հա, հոպար ջան։ Շուտ գնա այն սենյակ։ Շուտ։ Եղավ հոպար ջան։ Ես եմ ոստիկանը։ Բարև ձեզ, պարոն ոստիկան, ես դուք եք։ Այո, ես եմ, ապուշապուշ դուսա չէ տվել երկար։ Հա, պարոն ոստիկան, հարցակվել եմ վրես։ Հարցակվել եմ վրետ։ Հա։ Էս է եղել։ Ձերը կարում, չեմ մարդ է եղել։ Քրիստո Ռոնալդուն էլ։ Ձերը կարում, չեմ հասկանում, հարցակվել եմ ոստիկան։ Շնորհակալություն տղաներին, հաջորդ իրավիճակը պատկերացեք, դպրոցում, տնորենը և աշակերտը, դիմավորեք Վաչեին և Արամ Մենպետրին։ Դուք, դուք, բարև ձեզ, պարոն տնորեն։ Բարև Գագիկ, Գագիկ, ես էլ չեմ կարող, Գագիկ։ Նման ծուլություն ես չեմ կարող թույլատրել իմ դպրոցում։ Նման ծուլիկ աշակերտներ չեն եղել էլ իմ դպրոցում, հասկանում ես, ու չեն էլ լինի։ Ինչ անեմ ես քո ձեռը։ Ինչ անեմ։ Դու պասեմ, նու պաժինջի կորա սադա կեշկասոն, ցուկում վանսոնշը։
Je porte une nouvelle songeance, je la superficie à la 300 chances. Die schreiben in der Beschobben, schreiben in der Schobben, jetzt klar. Jetzt geht mir nicht lesen, ob ich das am Koei, das kann man. Ich kann nicht, Robin, gute Tschech, was kann man. Weiß ich nicht, Mare. Ich weiß, geht das an sich, der die Hingere, die Jum Käse, denn. Denn er will mir auch Katnerin. Ja, mal lass uns. Komm, Buffet, du mir schon was kann, wohnst es gerade, es kann mehr Bart gut, das Et 700 евро ինչ ես գերել? Ժուլիեն. Ինչ Ժուլիեն, մեր դպրոցում Ժուլիեն չկա։ Դրա համար է թանկ նստավրես էլի։ Երկի դասատուին ինչ ես ասել ագրավ։ Որովհետև լավ չէր երգում, պարոն տնորեն։ Ո՞ս է լավ չէր երգում։ 110 տարվա մանկավարժը ո՞ս կարա վատ երգի։ Ո՞ս կարա վատ երգի։ Անգլերենից 0 էլ չէ, -60 ես դու։ Ես որ անգլերեն չեմ սովորել, քեզանից լավ գիտեմ անգլերեն։ Այ լսի։ You 0 You I 5 I 5 You 0 Դու գնացես գրադրանից գիրք ես վեցրել անգլերենի։ Կես տարիա փողը չես տվել։ Բեր դուր փողը։ Բեր դուր փողը։ Փողը բերտուր։ Give me my money, արա։ Արա, give me my money, արա, I close this is the store, արա, give me my money։ Դու հաշվել չգիտես անգլերեն։ 3 տարեկան երեխան կանգնած ասես միջով 10 հաշվի անգլերեն կսովորի կասի։ Չէ, գիտեմ, գիտեմ։ Ո՞նց գիտես, մեկը ո՞նց է անգլերեն, արա։ Մեկը ֆուտբոլ մի հատ հուշեի։ Ֆուտբոլ մի հատ հուշեի։ Հուշում եմ։ Արևմտյան Հայաստանում տես քաղաք կա։ Բայազետ։ Ոչ։ Կենտրոնացի Գագիկ։ Դվին։ Ոչ։ Ուշպա։ Ոչ։ Վան։ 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 Մեկ։ Մեկ։ Վան։ Հա, հասկացա, հասկացա։ Երկուսը ո՞նց կլինի անգլերեն։ Բա որ մի հատ հուշեիք։ Երկուսը հա իմացա, Էրզրում։ Ոչ։ Հուշում եմ, պատկերացում մեկ եկել iPhone 5-ով, ասում է $50 ծախում եմ, ու դու չես հասցնում առնես։ Դու երկուս ապրես։ Ապրես 3-ը, 3-ը ո՞նց կլինի անգլերեն։ 3-ը ճիշտ է։ Ո՞նց կլինի, պատկերացու կոկորդիլոսներ են ասում ոդկեիստ։ 3, 3, 3, 3, 3, 3, ապրես։ 4-ը ո՞նց կլինի։ 4-ը ոչ։ 4-ը։ Ուշադիր Գագիկ, 4-ը։ Beatles-ը քանի հոգի են։ 4, ճիշտ է, 4-ը։ Ապրես։ 5, 5-ը ո՞նց կլինի։ 5-ը ո՞նց կլինի։ Հուշում եմ, you 0 I 5 ապրես։ Հա, հա, հա։ Սա անգլերենն է, դու հայոց լեզվից մայրենի լեզու չես սովորում։ Մայրենի լեզու չէ, ոնց թե ինչ աշխում, ինչ է մարե դու ծույլիկ ես։ Բայց ինչ եմ։ Մի հատ պարզ նախադասություն ասա։ Պարզ նա, ես ուտում եմ պաղպաղակ։ Լավ։ Պարզ նախադասություն։ Ես գազելի կրիշին պպզած մի ոտով ուտում եմ պաղպաղակ։ Դա բարդ նախադասություն է։ Այնքան բարդ է։ Բարձ ստորադասական նախադասություն ասա։ Ես գազելի գլխին տկլոր պպզած ուտում եմ պաղպաղակ ու շոֆերն է պլետով ստորացնում է։ Գագի, աշխարհագրության դասատուն ամեն օր մտնում է իմ կաբինետ լացելով եւ ասում է ես չեմ կարող աշխատել Գագիկի հետ։ Ես 2 տարիա սովորացնում եմ Իսպանիայի մայրաքաղաքը, նա ինչ չի կարողանում ասի։ Իսպանիայի մայրաքաղաքը ո՞րն է Գագիկ։ Միացուշե։ Հուշում եմ, նման ֆուտբոլային ակումբ կա իսպանական։ Մայրաքաղաքը ասա։ Մալագա։ Ինչ։ Լևանտե։ Ոչ։ Վալյադոլի։ Ոչ։ Բարսելոնա։ Ոչ։ Դեպորտիվո։ Ոչ։ Վալենսիա։ Գագիկ։ Խետաֆե։ Գագիկ։ Սևիլիա։ Ոչ։ Փյունիկ։ Գագիկ։ Ռեալ։ Սոսիեդադ։ Մադրիդ, Գագիկ, Մադրիդ։ Սոսիեդադ Մադրիդ։ Գագիկ, Իսպանիայի մայրաքաղաքը Մադրիդն է։ Հա։ Ամենամեծ պետությունը աշխարհի։ Ամենամեծ։ Ամենամեծ պետությունը աշխարհի, Գագիկ։ Ամենամեծ պետությունը։ Ամենամեծ պետությունը մեր Հայաստանն է, մեր պապերի, մեր հայոց Հայաստանն է, ամենամեծ պետությունը։
Ես ոնց հասկացա, բացի նրանից, որ դու ծույլիկ ես, նաև դու շոպլիկ ես, հա? Հայկական լեռնաշղթայում կամ իր սար։ Խնդրում եմ նայի ու ասա, որ սարն ասա։ Որ միատ հուշ էիք։ Սի։ Սի։ Պետ չի տենց ես իմ խոդով կետամ։ Ուր գնա, Սիփան։ Սիփան Ասարյանը, Սիփան։ Սիփան, հա։ Ասում ենք պատմությանը, ով է այս մարդը։ Այս մարդը։ Նրա մասին հումորներ են անում։ Նրա մասին հումորներ, աբարանցի, հա։ Ինչ աբարանցի։ Բանը, ասում աբարանցի, բանը, Վարդանիկ նա։ Ինչ Վարդանիկ։ Դևնա, Ռայրոս, ընկեր Մարգոն։ Գագիկ։ Բանը, Գագիկ։ Խմորեղենի անվանում էլ ունի այս մարդը։ Ահ, բան, կալաբոկը։ Ասում կալաբոկը, բուլկի։ Ինչ բուլկի։ Չամիչով։ Գագիկ, ֆրանսիական թխվածք։ Հա, գաթա։ Գաթան ֆրանսիական, հա։ Ժան Պոլ գաթա։ Նապոլեոն, Նապոլեոն Բոնապարտ, Նապոլեոն։ Ես էլ ասում եմ, դեմքը ծանոթա, ուր դեմ սրան կերը։ Գագիկ, անցնում ենք համաշխարհային գրականությանը։ Համաշխարհային։ Ո՞վ է սա։ Երը Մեկուչի Արմանչիկնա, Արմանչիկնա Մեկուչի։ Տոշնի ոնց էր Պուշկին ելնի։ Իսկ Պուշկինը ո՞վ է։ Արմանչիկը։ Արմանչիկն ո՞վ է։ Պուշկինը։ Պուշկինին չես ճանաչում։ Ես ճանաչում եմ։ Բաս մի չեմ ճանաչում Արմանչիկին։ Անցնում ենք առաջ, հաջորդ մարդուն ասա, ով ասա։ Ա, բանը։ Մի վարկյան հեսա հիշեմ։ Կենտրոնացի։ Պելեն, Պելենա։ Ո՞վ։ Ասում եմ Պելեն, Ագաթան Գեղոսը։ Է, ասում եմ Ագաթան Գեղոսը, բանը, ռշտ, մի Կոլոմբոսը։ Է, ասում եմ Կոլոմբոսը, բանը, Լուկաշիկը։ Աննա Մարիա Կյուրին, Ամիր Դովլաթ Ամասյացին, բանը, Պյութագորասը։ Գագիկ, դու ենքան չես եկել ֆիզիկայի դասերին, որ չես իմանում, որ սա քո ֆիզիկայի դասատունն է։ Ես քեզ հեռացնեմ։ Շնորհակալություն, այսօր այսքանը, կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթին։Ես անվճար մտնել Երևանի տասը ակումբներ եւ լիարժեք լիցքատվել Ձեռքբեր Անելիկ Բանկի եւ Բում Ամսագրի համատեղ Boom Energy Visa Plastic Card